մտածում եմ մի քիչ սպասեմ։ Շատերն են սպասում, ռուբլու փոխարժեքը գուցե բարձրանա, սակայն առայժմ միայն դոլարն է այդ ճանապարհին։ Մի քանի օր առաջ 1 դոլարը 480-485 դրամ էր, հիմա արդեն անցնում է 500-ը։ Երբ որ արտարժույթի շուկայում ավելի պահանջարկ սկսեց վայելել հայկական դրամի գնումների շրջանակում դոլարը, քան թե ռուբլին, եւ փաստորեն ռուբլու արժեզրկումը բերեց նաեւ դոլարի բարձրացման։ Դոլարի փոխարժեքի բարձրացումը դրամի արժեզրկման գնաճի նոր ալիքի պատճառ կդառնա, Հայաստանը ներկրող երկիրը։ Ամեն ինչ արվեց, որպեսզի նախորդ ամիսներին դոլարի փոխարժեքը փոքրինչ իջնի, դրամը արժևորվի, որպեսզի գնաճը ինչ որ չափով մեղմովի։ Հիմա եթե դոլարը բարձրացավ, մենք կունենանք սոցիալական վիճակի վատ տարածում։ Գներն էլ տեղ չունեն բարձրանալու, քաղաքացիներին ավելի շատ սա է անհանգստացնում։ Գները առանց էլ բարձրացել են, դոլարն իջավ, գները բարձրացան։ Հայաստանում դրա հետ կապ չունի ոչ մի բանը։ Հա եթե աշխատավարձները բարձրանային, թոշակները բարձրանային, ես ասում եմ բարձրացնելը իմաստ կունենա։ Արդեն տեղ չկա, չէ։ Եվ դուժում է ժողովուրդը, միմիայն։ Արդեն չենք տեղավորվում։ Կոմունալները, ամենօրյա հանապազորյա հացի խնդիրը։ Չպետք է թույլ տալ, որ տարադրամի արտահոսք լինի։ Վահե Հակոբյանի խոսքով որական մոտ 6000 ռուս և ուկրաինացի է ժամանում Հայաստան, ըստ ընդդիմադիր պատգամավորի բերում են հիմնականում ռուբլի և փոխանակում մեր երկրում։ Ես ինչքան գիտեմ կառավարության կողմից, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության կողմից, հիմա մշակվում է այսպիսի բանաձև, որ ցանկացած օտար երկրյա ներդրող գումարով, եթե եկավ ու դրեց ինչ-որ բանկի հաշվի վրա և բացեց հաշիվ, մինիմում 6 ամիս պետք է պահի այստեղ։ Նուսա զսպող մեխանիզմներից մեկն է։ Ծանրության կենտրոնը դոլարի դաշտում է։ Տնտեսագետը քաղաքացիներին խորհուրդ է տալիս խուճապի չմատնվել և սեփական վարքագծով ավելի չնպաստել արտարժույթի վայրի վերումներին։ Եթե ռուբլին կայունացավ, արտարժույթի շուկայում էլ, այսինքն այս արտարժութային փոթորիկը կհանդարտվի և կայունություն կնկատվի։ Դրա համար եմ ասում, պետք չէ մտահոգվել և պետք չէ, ասենք, նպաստել վարքագծային առումով, որ գնան արտարժույթ գնեն, լրացուցիչ պահանջարկ ստեղծվի։ Բանկը ասեց անհանգիստ մի եղեք, ամեն ինչ նորմալ է, էլի, կարող ասես տատանվի մեկ երկու, բայց ես շուտով կբարձրանա։ Դրսից օգնում են մեզ, հիմա այդ ռուբլին, որ մանրում ենք, էլ արժեք չունի արդեն, առաջապես չես կարող, գոնե մի հոգսը հոգաս։ Արտարժույթի տատանումները կշարունակվեն մինչև ամառ։ Տնտեսագետը համոզված է ուկրաինական ճգնաժամի կարգավորմանը զուգահեռ շուկան կկայունանա։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։